տեսած մարդիկ էջը։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր փոքր տարիքում վարում էինք նման տեսակի մեքենաներ, եւ որ ամենահետաքրքիրն էր, դրանք համարյա ոչնչով չէին տարբերվում իսկական մեքենաներից։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր տեսել են նման տեսակի վաուչեր, որը իրենից ներկայացնում էր սեփականաշնորման սերտիֆիկատ։ Թե ինչքանով էր դա պետք, չգիտենք, բայց սեփականաշնորելու փոխարեն մարդիկ նախընտրում էին վաճառել իրենց վաուչերները, որովհետև գումարը ավելի անհրաժեշտ էր։ Երկող լուսանկարների հիչ շքեր։ Ես գնում եմ ու այս ուղի, ինչ էլ որ լինի, չեմ գահե, էլի ցանկարս չզանգես, ես մոռանում եմ քեզ։ Ես գնում եմ ու լավ գիտեմ, ես պիտի դեռ շատ կարոտեմ, բայց ես ուժեղ եմ քեզնից, կդիմանամ, չեմ թողնի քեզ նորից։ Wanna lap with our skin? My brother who when looking our skin. So one of us maces, see spaces, faces. Wanna look in the back of some maces. Wanna lick in the father, be my life, and a you in the color. One, two. Hey man!